Աստիճանաբար այդ թեմայի շուրջ ընդդիմության, նու, հիմնականում խորհրդարանական ընդդիմության տարբեր խմբերը փորձում են թեման դարձնել ակտուալ ներհայաստանյան քաղաքական դաշտում, եւ այդ թեման նաեւ ըստ էության ուղղված է գործող իշխանությունների կողմից վարվող քաղաքականությանը, չասեմ դեմ, բայց որպես հակադիր այլընտրանք, եւ այդ առումով նաեւ օգտագործվելու է այն սոցիալական դժգոհությունը, որը ծագեց գործող իշխանությունների կողմից արցախցի մեր հայրենակիցների աջակցության ծրագրերը կրճատելու, փոփոխելու համատեքստում։ Այսինքն հիմքը սոցիալական է, թե քաղաքական։ Դրանք համակցված են, այսինքն շարքային քաղաքացու համար սոցիալական խնդիրներն են շատ կարևոր, որտեղ օրվա խնդիրը, ապրելու խնդիրը, ապրուստի խնդիրը, երեխաների դաստիարակության եւ նրանց ապագան ապահովելու խնդիրը, եւ այս խնդիրների հետ փոխկապակցված նաեւ քաղաքական խմբավորումներն են փորձում սոցիալական դժգոհությունները կապիտալիզացնել եւ դարձնել քաղաքական օրակարգի մաս։